Որսեցիք, բայց առավ եմ մանրամասն ինչ կարող է։ Ես ինձ հիմքերը մանրամասն եմ, ինձ հիմքերը առանց հետո շատ երկար էին հնչում, իմ աստոնա էր, որ ինչ-որ մի մարդ դատավորի մասին ինչ-որ մի տեղեկություն է տարածել, և քանի որ դատավորն էլ դիմել է այդ անձի նկատմամբ քրեական գործ հարուցելու պահանջով, և քանի որ այդ քրեական գործը հարուցվել է, ընդ որում այդ մարդու հրապարակման հետ կապված, ապա ուրեմն դատավորը չի կարող անաչառ քննել տվյալ հարցը։ Իսկ օբյեկտիվ կասկած չի կարող առաջանալ։ Դուք մտածեք, էլի կարող է առաջանալ, թե չէ։ Դատավորի մասին մեկը զրպարտչական տեղեկություն է տարածում, այդ մարդը, դատավորը դիմում է քրեական գործ հարուցելու, ուրեմն այս գործը արդեն ինքը չի կարող քննել։ Եթե դա դիտվի որպես չափանիշ, ապա ցանկացած մեկը այս գործով չէ, ցանկացած գործով, ցանկացած մեկը կարող է այդ նույն իրավիճակը ստեղծել շատ անգամ։ Ցանկացած արմկահարույց գործով առավել ևս, ցանկացած դատավորի հետ կապված կարող է այս պատմությունը սարքվել ուղղակի։ Դատավորը չմիջնային որոշումի վերջը, որը դες գբավարարի նույն կարծիքին կմնա, կարծիքին դատարանը Չէ, գիտեք, այդտեղ ամբողջ խնդիրը, տեսեք, դատախազությունը հիմա վստահ չի, թե դատավորը ինչ որոշում կկայացնի, ի տարբերություն մենք էլ վստահ չենք, ի տարբերություն օրինակ Արմեն Դանելյանի դեպքի, երբ որ դատախազությունը նախապես գիտեր ինչ որոշումը կայացվելու, որովհետև Արմեն Դանելյանը իր ամբողջ աշխատանքային կենսագրության ընթացքում դատախազության ցանկություններին հակասող որոշում կայացրած չկար։ Հիմա տվյալ դատավորի վրա իրանք այդ վստահությունը չունեն, տվյալ դատավորի հետ կապված այդ վստահությունը չունեն, և հիմա այսպիսի արհեստական փաստարկներով փորձում են հասնել նրա, որ դատավորը ինքնաբացարքայի։ Այստեղ խնդիրը ավելի, այստեղ ամեն ինչ դառնում է ավելի պրոբլեմատիկ, ինչ առումով, մեծ հաշվով ցանկացած դատավոր ինքն էլ ուզում է այս գործը չքննել, և այստեղ արդեն կարող է երկու շահ համընկնի իրար հետ, դատախազության շահը այս դատավորից ձերբազատ, տվյալ դատավորից այս գործով ձերբազատվել որպես գործը քննող դատավորի, և դատավորի շահը այս գործի հետ առնչություն չունենալ, որովհետև դուք հիշում եք, չէ, երբ որ պարոն Քոչարյանի գործը գնացել էր առաջինացյանի դատարան առաջին անգամ ըստեյության քննելու, քանի դատավոր տարբեր հիմքերով, այսպես ասենք, ինքնաբացարք հայտնեցին, ըստեյության ուղղակի ձերբազատվեցին այս գործից, որովհետև ոչ մի դատավորի, յուրաքանչյուր դատավոր իմանալով, թե ինչեր կարող են իր հետ տեղի ունենալ, եթե ինքը փորձի օբյեկտիվ քննել ու օբյեկտիվ լուծում տալ այս գործին, կձգտի այս գործի հետ ընդհանրապես առնչություն չունենալ։ Հիմա այս դեպքում իմ մտավախությունը գլխավոր ոչ թե նա է, որ դատախազության միջնորդությունը կարող է հիմնավոր է, չէ, իրականում ծայրահեղան հիմն մտածածին և ընդ որում նաև շատ վատ նախադեպ կարող է դրանով ստեղծվել, բայց մյուս կողմից ես հասկանում եմ, որ դատավորը ցանկացած դատավոր, ասենք կոնկրետ ես պարոն Պապոյանի նկատիչն եմ, բայց ցանկացած դատավոր, երբ որ իմանում է, որ այս գործը իրեն է, այս գործի հետ կապված մի որևէ հարց ինքը պիտի լուծի, ես հասկանում եմ, որ այդ դատավորը շատ բացասական է այդ լուրը ընդունում, նկատի ունենալով այն բոլոր զարգացումները, որը դուք գիտեք այս գործի հետ կապված։ Հիմա ես չեմ բացառում, ուղղակի չէի ուզի, որ դա այդպես լիներ, չէի ուզի, որ շարժարիտը դա լիներ, բայց ես չեմ բացառում այդ շարժարիտը, ուղղակի գործը վրայից գցել։ Պարոն Արումյան, Ռոբերտ Քոչարյանի հետ խոսել եք, կամ ինքը խոսել է Սերժ Սարգսյանին առաջադրված մեղադրանքի բովանդակությունից, ինչ կարող եք հայտնել հանրության մոտ։ Դե հիմա դուք պատկերացնեք, որ եթե ես խոսացած լինեի, հիմա ձեզ այդ մասին հաստատ չէի ասի, բայց իրականում էլ չենք խոսել։ Չի հետաքրքրում Ռոբերտ Քոչարյանին առաջադրված մեղադրանքի երրորդ նախագահին, որ չեք խոսել։ Մենք պարոն Քոչարյանի հետ քննարկում ենք պարոն Քոչարյանին վերաբերող գործը և ոչ մի բան ավել։ Եթե կհիշեք, Սեյրան Օհանյանը դատական նիստերի դահլիճում ասել էր, որ անհավասար պայմաններ են ստեղծվել երեք նախագահներին առնչվող գործը, և մենք տեսնում ենք Ամբաստանյանի կարգավիճակում ստեղծվել մեկ։ Չէ, ես կարծում եմ, դուք Սեյրան պարոն Օհանյանի ասածը կամ ճիշտ չեք ըմբռնել, կամ
ճիշտ չեք վերարտադրում, որովհետև ես այդպիսի անգամ ակնարկ նմանատիպ իր ասացից անհավասար պայմաններ են ստացվել երեք նախագահական ընտրությունների վերաբերյալ այստեղության։ Չէ, չէ, ու իր ասացը լրի ուրիշ բովանդակություն ուներ ու լրի ուրիշ իմաստ, ըստիս, ըստիս։ Թե հիմա այստեղ արդյոք նրա համար է, որ պարոն Սարյան-Օհանյանի ասացները այդ աստիճանի վերլուծենք։ Ես իր ասացից բոլորովին իր ասացի ոչ բարացի շարադրանքից այդ բանը հասկացա, ոչ էլ այդպիսի կոնտեքստպես։ Հիմնականում դատավորներին բացարձակ ինքնաբացակի միջնորդություն ներկայացնողը դուք եք լինել պաշտպանական կողմը։ Այս դատավորին վստահում եք, այսինքն անկախ մեղադրող կողմի միջնորդությունը դուք այլ հիմք ունեք նրան բացարձակ։ Տեսեք, նախ շատ բարձր վարկանիշ ունեցող դատավոր է եւ այդ վարկանիշը չի ձևավորվում մի գործով եւ մի տարում կամ երկու տարում, տարիներ շարունակ, քանի Health Court համակարգը գործում է, դատոր Պապոյանը ուսենց ստաբիլ ունի ամենաբարձր վարկանիշներից մեկը։ Դա մեզ տալիս է գոնե որոշակի, այսպես, որոշակի աստիճանի հույս, որ միգուցե պարոն Պապոյանը նախ խորությամբ, չեմ կասկացում, որ խորությամբ հասկանում է մեր վերակնիչ բողոքիությունը, բայց հույս, որ պարոն Պապոյանը կարող է չգնալ օրենքի խախտման անգամ այդ ճնշումների արկայության պարագաները։ Հույս, սուղակի հույս։ Ես կողմից ճիշտ եմ հասկացել, որ այդ մտավախություն, որ այդ հայտնի հնարավոր է մակագրվի Արմեն Դանելյանը։ Բացի այդ, տեսեք, սա առաջին անգամն է, երբ մեզ թույլատրվեց մասնակցել, ներկա գտնվել մակագրման գործընթացին։ Հիշում եք, միշտ մեզ տարբեր պատրվակներով մակագրման գործընթացից հեռու էին պահում, անգամ համակարգչային մակագրությունը չէր գործում, հիշում եք, հա, այդ հարցը բարձրացնում էին, բողոքարկում էին, եւ Եվրոպական դատարանում էլ համապատասխան գանգատ երկուատ ունեն։ Հիմա սա առաջին դեպքն է, երբ որ այդ մակագրությունը համակարգչային տեղի ունեցավ մեր աչքի առաջ, այսինքն միակ դեպքն է, էլի, չէ, միակը չէ, դրանից հետո նաև Տիգրան Սահակյանի մակագրվեց մեր մյուս բողոքը, էլի մեր աչքի առաջ, բայց համենայնպես առաջին դեպքն է, եւ գոնե այդ մակագրման գործընթացը տեսնելով, մենք տեսնում ենք, որ մակագրվել է հենց այն պատահականության սկզբունքով պարոն Պապոյանին, որը որ օրենքով նախատեսված է։ Այս պարագաներում ամենաքիչ պատճառը ունենք կասկածի տակ դնելու պարոն Պապոյանի անաչառությունը, հասկանում եք, չէ՞, միակ դեպքն է, մինչև այդ դեպք չէր եղել։ Հետո շնորհակալություն։